Համեղ Հայաստանը բացահայտում է Լիբանանյան No Garlic No Onions մոտ 100,000 հետևորդ ունեցող գաստրոտուրիստիկ բլոգը, որ միջին արևելքում ամենադիտվողն է։ It's No Garlic No Onions because I'm intolerant and allergic to both. Լիբանանում շատ են օգտագործում սոխ եւ սխտոր։ Գիտեմ, որ հայերն են սիրում, որովհետեւ շատ օգտակար են համարում, բայց ես չեմ սիրում, դրա համար էլ ծրագիրս կոչվում է ոչ սխտոր, ոչ սոխ։ Ենթոնին շուկայում շրջում էր ինչպես թանգարանում, նրան հետաքրքրում էր ամեն ինչ՝ մրգաչրերից մինչև տնական մուրաբաներ։ Ենթոնի Ռահայելի նախագիծը համեղ ուտել սիրող զբոսաշրջիկների համար է, բլոգերը պատմում է տարբեր երկրների ազգային ուտեստների, մեծ ու փոքր ռեստորանների մասին, բացահայտում երկրի գաստրոգրաֆչությունը մարդկանց, խոհանոցից մինչև սեղան։ Meeting the most amazing people. Այստեղ հանդիպել եմ երբևէ տեսածս ամենազարմանալի ու հետաքրքիր մարդկանց։ Բոլորը ժպտում են բարեկամի պես։ Շատ հպարտ եմ, որ այս ամենի մի մասն եմ դարձել ու կարող եմ ցույց տալ, ինչպիսին է Հայաստանը, բոլորին հրավիրելով գալու տեսնել։ Խոստանում եմ վերադառնալ։ Սպասաշրջության պետական կոմիտեն է Ենթոնիին հրավիրել հայկական գաստրոտուրիզմը Լիբանանում եւ ծոցի երկրներում ճանաչելի դարձնելու համար։ Lots of things until now, the dolma. Համ տեսածս բոլոր ուտեստներից տպավորված եմ, բայց Չերքեզի ձորում կերաս տապակած ձուկն ու տոլման անզուգական էին, իսկ լավաշն ու պանիրը կարող եմ ուտել ամբողջ կյանքում. I would eat white cheese and lavash bread all my life. Հայաստանի բոլոր համերն ու զարմանքներն արդեն Ենթոնիի Instagram-ի էջում են. I can talk about. Ես պատմելու եմ մարդկանց սրտի ջերմության մասին, թե որքան առատաձեռն ու բարեսիրտ են հայերը, պատմելու եմ ուտելիքի ու համերի հարստության մասին։ Երևանը ինձ համար երկրորդ տուն դարձավ։ Ենթոնի Ռահայելն իր հետ Լիբանան կտանի նաև նվիրած սնուրը, որն անմիջապես իր բլոգում ներկայացրեց որպես հայերի խորհրդանիշ։ Լիանա Կարապետյան, Էդգար Դավթյան, օրակարգ։